Արգելի գործընկերներ, ելույթ չի ունենա, սակայն հնչեցրած մտքերը եւ այն հակառուսական պրոպագանդայի, հակառուսական այդ, չգիտեմ, թեզավորման տարափը, որ այսօր շատ ուժեղ լցվում է հայկական տիրույթ, ստիպում է պարզապես հիշեցնել մի երկու տարական բան, որի մասին հակառուսական թեզեր գեներացնողները մոռանում են։ Առաջինը, չգիտես ինչու հասնց միտք ա կցվում մարդկանց մեջ, որ տեսեք, չեկան, տեսեք, չպաշտպանեցին, տեսակ, ինչ-որ սենց քայլեր կատարեցին, որոնք մեղմ էին և չէին համապատասխանում այս կամ այն, չգիտեմ, պարտավորություններին։ Դա տենց չի։ Ռուսաստանի Դաշնությունը, լինելով Հայաստանի Հանրապետության ստրատեգիկ գործընկեր, շարժվում է առաջին հերթին Հայաստանի Հանրապետության իշխանության որոշումների ներքո։ Եթե իշխանությունը որոշում է, որ ներխուժած թուրքի դեմ կռվել պետք չի, ինչ-որ մեկը հույսեր ունի, որ ռուսը պետք է ասի, չէ, մեկը պետք է գնանք կռվենք, իշխանությունը որոշել է այս ճանապարհը, իրանք էլ ասում են, օքեյ, դուք որոշել եք այս ճանապարհով գնանք, մենք էլ ձեր գործընկեր լինելով սատարում ենք այդ ձեր ընտրած ուղուն։ Հապկի մասով ուղակի մեջ բերում եմ, ուղակի եմ մեջ բերում Ռուդենկոյի խոսքերը, որը ասել է հետևյալը, հարց էին տվել ՀԱՊԿ-ի անդամակցության հետ կապված, այնտեղ նաև Ուզբեկիստանն էր հիշատակված, մենք գիտենք, որ ինքը մտել է, դուս է եկել ՀԱՊԿ-ից գործընթացներ էր գրում, ինքը ասել է հետևյալը, ասել է, որ այո, Ուզբեկիստանը կարող է մտնի և ՀԱՊԿ-ի դռները բոլորի առջև բացված են, այնտեղ նաև հարցի մեջ Ադրբեջանն ուներ տրվել, նաև Ադրբեջանի համար, սակայն Ադրբեջանի հետ կապված, մինչև դիվանագիտական հարաբերությունները չկարգավորվի Հայաստանի Հանրապետության հետ, ՀԱՊԿ-ի կանոնադրությունը արգելում է, որ Ադրբեջանը մտնի, մա ինչա ստացվում, ստացվում է նա, որ այդ մարդը ասում է, թե Հայաստանը Ադրբեջանի հետ հարաբերությունները բարելավեց, ուրեմն Ադրբեջանը կարա հայտ ներկայացնի, ոչ թե մտնի, շատ պարզ, հստակ պատասխաներ, և առհասարակ այդ բոլոր գործընթացների շուրջ գեներացնել տրամադրություններ, որոնք վտանգում են մեր ստրատեգիկ ռազմավարական գործընկերոջ հետ հարաբերությունները, այս պարագայում դուք պարզապես դες հարց տվեք ումա ձեռնատու։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան։